Սիրելի այլնակիցներ, իմ արշավները դեպի Արևմտյան Հայաստան պապերի երգիր 2000 թվականից սկսած ես պարտավորվել եմ ինչքան հնարավոր է այլնակիցների ուղեկցեմ դեպի մեր մայր հողը։ Եվ այդպես ստացվեց շուրջ 10 տարի, ինչ արդեն ես ճանապարհ եմ բռնում դեպի պապերի երգիր, պապերի հողնջուր և ջրաղացներ և գագաթ Նարարատի։ Իմ արշավները դեպի երկիր նվիրված են մեր պապերին, որոնք արցունքներ աչքերին, հույսով էին չկարողացան վերադառնալ դեպի երկիր, հույսով էին, որ գկա ժամանակ իրենց սերունդները հոտ կդնեն այդ հողին։ Հայրենիքը կորուսյալ չի, հայրենիքը միշտ մնայուն է, հայրենիքը մեր սրտերում է, հայրենիքը այնտեղ է, որտեղ որ մեր արմատներն են։ Ախեն երդրի հովին մերլ է, պիտի գանակ վաղթ է ուչ, հարով լինի, սարով լինի, պիտի գանակ վաղթ է ուչ, Արարատի գալխին դարոշ, պիտի դանեք վաղթ է ուչ, Հրով լինի, սրով լինի, պիտի գնանք վաղթ է ուչ, Արարատի գալխին դարոշ, պիտի տանեք վաղթ է ուչ, Երկով լինի, երթով լինի, պիտի Կորցարեցինք մեր հողերը, երբ մեր ազգը կուրացավ, բահուգարի չացիրելուց, զենք վարանել ամորացավ, ույսը դարինք հարդարության, սարինգները կուրացավ, երկով լինի, Հաչով լինի, պիտի գնանք վաղթ է ուչ, Հույսը դարինք արդարության, սրինգները կուրացավ, Երկով լինի, երթով լինի, պիտի գնանք վաղթ է ուչ, Ինձ էլ բերեք Մասիդյունից իմ հուշերի արցունքով, երբ կազատեք, որն ինձ բերեք ոչ թմբուկով, ոչ շուքով, քանզի սիրտս շատ է մաշվել Արարատի սկարոտից,
որ չմեռնեմ խնդությունից, դուրն ինձ բերեք շշուկով։ Իմ վաղը մի երազանքս կատարես, թեմար իմ սիրուն ձի, իչիր երկնքից, մեզ տար լերնարանրատ, էրվանք կարոտից։ Ես բարսյան վրա երկել է դժվարա, կարծում եմ նայոները կայսկանը ուղից։ Գեղովիցի արմատներով Քոպկրանից անվանի շինարար գիտնական Հայաստանի պետական մրցանակի դափնեկիր Վազգեն Պողոսյանը ինչ զգաց նախնյաց ջրաղացի շեմքին, միայն ինքը կասի իր անպարագիծ կարոտը անթեղելով հոգում։